պատերազմի ժամանակ անզգուշությամբ ասել են, որ մենք մտահոգված ենք, թե տեղիչով տարածքներ են հանձնվում, միջներ ավելի ուշ նույն Սերս Սարգսյան ասել, որ հանձնվում են, քանի որ Սեֆելյանը շատ ճանաչված մարդ է, Ժերար Սեֆելյանը, դա է պատճառը, որ այդ դեպքի մասին մենք գիտենք, իսկ դուք գիտեք, բրելի դեպք է կա, ու հետո իրանց դատեցին այլ պատարպարտներով, ուրեմն անպայման պետք է շատ առաջ այդ վար օրինակների դեպքում ազատել մարդկանց ու այն դեպքերի հետ կապված, որոնք նյուանսներ են պարունակում, շատ առաջ պետք է ուսումնասիրություն ուղղակցել, ես այդպես կպատասխանեմ։ Արտուրում Սամվել Բաբայանի գործը հնարավոր է, պետք է վերադարձնել։ Գիտեք, նորից ասում եմ, կան ակնհայտ քաղաքապետականներ, պետք է ազատեն։ Սամվել Բաբայանի գործը չեմ կարող ոչ մի բան ասել, գիտեք ինչ, ես քեզ արմացնեմ, ես ունեմ կարիք, բայց ես չեմ ասել։ Սամվել Բաբայանին քաղաքապետական նույնիսկ իր հետ միասին գնացած ընտրությունների մարդիկ չեն լինի, որը պետք է իրար գործը ուսումնասիրեք, այդ շատ կարևոր բանի մասին։ Հիշում եք, ում հետ էր գնացել ընտրությունների Սամվել Բաբայանը։ Օրոյի հետ, նույնիսկ Օրոյի, նույնիսկ Օրոյի լիդերները հիշում եք, չէ՞, չասեցին, որ ինքը քաղաքապետական է, ուրեմն պետք է այնտեղ ուսումնասիրես։ Եթե իրա հետ գնացող ընտրությունների քաղաքական գործիչները չեն համարում, որ այդ գործը կա, բացայտ չեն ասում, որ դա քաղաքական գործ է, ասում չէ պետք է ասել, ուրեմն պետք է ուսումնասիրես, բայց կան գործեր, որոնք ակնհայտ քաղաքական պաստառով են, նաև այդ մրցանակը ունեն։ Նյուանսներ կան, ես համաձայն եմ, ես օրինակ չեմ թաքցնում, որ զենքով հարցերը լուծել, այդ պրոբլեմա, լուրջ պրոբլեմա, մենք այդ ճանապարհով չպետք է գնանք, բայց այնտեղ ակնհայտ երևացող քաղաքական պաստառ կա։